üyeli ailemek ister. Gerçekçilik altyazı sigur. Ben kurulurum Arsasi Cani Patbazar Paskalini. Hırsı Paskalini Yerevan Kovuşları Hırsı Korakın ve Alpahanel Alpahanel Ոչտե ուրախանալ մեր ընտանիքներով, այլ պայքարել մեր այսօրվա և բավա համար։ Ոչ մի նորմալ հայի մտքում չէր անցնի, որ մեզ կզսնելու են ես աստիճանի, ու մեզ թուրքը չի կզսնել։ Ես մեր ուղությունը այս դապատի միջված միջկանությունները, այլ անկանապատրությունը դսելած հատոշկանությունները, այսօրվա նկտիվությունը ազգային ժողովի երանգի կրկավոր կատիկուլակի ելույթը, ձեկայուն այն մասին, որ նա հասկանում է միայն բիյոթ ու, նա հեգնում է այն հանգամանքի վրա, որ մենք 100,000-ներ չենք, նա հեգնում է այն հանգամանքի վրա, որ ասել կարողանում է ոչ մի հայ ադրբեջանական սահմանի դելիմիտացիան չի լինելու, ինչեւ Արցախի կառավարիչը մի հարցը չհնարեցրի, ոչ մի դելիմիտացիա չի լինելու, ինչեւ վերջին ռազմագերին չվերադառնա Հայաստան, ոչ մի դելիմիտացիա չի լինելու, ինչեւ Շուշիի, Հադրութի, մեր հայրենիքի կորուսյալ այլ հատվածների ճակատագիրը հայանպաստ լուծում չստանա, ոչ մի դելիմիտացիա չի լինելու, ինչեւ Բոժոմյան դիշվածքը իշխանության է։ Շատերից հետաքրքրում է ինչու են եկել այստեղ, հենց ակերը, փորձեմ կարճ բացատրել։ Սիրելի ժողովուրդ, այս իշխանությունները ձեր մեջքի հետևում պատրաստում են հերթական գործարքը։ Նոյեմբերի 9-ի ազգային հայտարարությունը մենք չկարողացանք անել։ Մենք չկարողացանք վիճեցնել այն մայրամուտը, որը չոքել է Հայաստանի կռանը։ Այսօր շնորհիվ տեղեկատվական արտահոսքերի մենք արդեն գիտենք, որ այս վիճվածքը պատրաստում է ստորագրել նոր հակահայկական փաստաթուղթ, փաստաթուղթ, որի գոյության մասին մենք իմացանք դրսից, մենք իմացանք կառավարության պատերից դուրս, մենք իմացանք մեր ընկերներից, Վատիկանում մեր նախկին դեսպանից, մենք իմացանք ոչ Նիկոլ Փաշինյանից։ Այսօրվա փաստաթուղթը նախագիծը, որը շրջանառվում է, հավաստիացնում եմ ձեզ, ունի գաղտնի մաս, այդ գաղտնի մասը իրոք վերաբերում է Տաուշի, Եղարքունիքի, Արարատի, Վայոսորի, Սյունիքի, քանի մարդ մնաց Հայաստան, մենակ կոտայք նեղոր արտակի սահման չունի, Արմավիր, Շիրակ, ձեզ ծվում է, որ ադրբեջանական սահման չունեք, թուրքական սահմանից վտանգ չի գալու։ Սիրելի այրենակիցներ, մենք այստեղ ենք, որպեսզի թույլ չտանք հերթական ծածկադմփոցը։ Լրատվական միջոցները հաղորդում են, թե արտգործնախարարի պաշտոնը զբաղեցնող անձը այնքան հայրենասեր է դարձել դրույթ, որ որոշել է այս ազգային հայտարարության նախաճեմին հրաժարական տալ։ Մենք այստեղ ենք հետևյալ պահանջներով։ Առաջինը, դադարեցնել ցանկացած բանակցություն որևէ փաստաթղթի շուրջ այս իշխանությունների օրոք, որը վերաբերում է Հայաստանի և Արցախի կենսական շահերին։ Երկրորդը, մենք պահանջում ենք, որ արտգործնախարարը, որը դեռ Երևանում չէ, ինձ ասում են, որ վաղն է վերադառնալու կամ այս գիշեր, վաղը հրաժարական չտա, մինչև մեզ չընդունի։ Հերիք է Սորիկ Մնացականյան, Արայևազյան, կակ բանակցեք, դիշվածքի ջեբը մտնեք, հակահայկական լուծումներ բերեք, հետո վերջին պահին փորձեք ծնկել իբր դուք Բաքուր էիք, իբր դուք հայրենասեր էիք, ոչ, հրաժարական չեք տալու, պարոն Բաքարյանի ջեբը, մինչև վաղը, մինչև վաղը քաղաքական կուսակցություններից բաղկացած պատվիրակությունը
ժամը 1-ի կամ ձեր նպատակահարմարությամբ ժամը կարող եք բանակցել, ժամը 1-ին կամ այլ ժամի, որը ձեզ ավելի հարմար կլինի, մեր պատվիրակությանը չընդունեք, բաց տեքստով չպատմեք, ինչ եք բանակցել Նիկոլ Փաշինյանը, ինչից եք դուք տեղյակ, ինչ եք դուք հարցնում, ինչու եք դուք հրաժարական տալու, արա, դու պարտավոր ես, հիշում ես, որ նախարարը էի գալիս էի Պրիբալտիկա, ոնց էին կողք կզվազում, լավ դեսպան էի, բալա, բայց վատ նախարար ես, դու ոչ մի տեղ պատկերում չունես, դու էլի բասելու ես մեր կողքը, բայց ոչ դա իմ պատճառով, որ ես իշխանության եմ գալու, քավլիցի, երբեք իշխանության չեմ ձգտելու, այլևս, ոչ մի քաղաքական հավակնություն չունեմ, բայց դու վազելու ես մեր կողքը, որովհետև մենք ժողովուրդն ենք, որովհետև մենք գիտենք, զգում ենք և հասկանում ենք, ինչ է կատարվում մեր երկրում, և հետևաբար խիրճդ մաքրելու համար, արա, ես չեմ գա, եթե չես ուզում, ես վաղը գամ քո հետ հանդիպման այսքանից, ես էլ մեզ ցանկությունը ունեմ, բայց իմ ընկերներին, իմ գործընկերներին, ժամը 1-ին, կընդունես, կբացատրես, կպատմես, հետո ինչ ջանդամի գյուրով ուզում ես գնալ, գնա, բայց մաքրել մեղքը կարող ես միայն խոստովանությամբ, միայն հրապարակելով այս քշի, այս դավաճանի, այս գիշպաստի բոլոր ստվերային գործարքները հայ ժողովրդի դեմ, դու այլ տարբերակ չունես, եթե ուզում ես ապրել Երևանում, եթե ուզում ես շարունակել ապրել Երևանում պարզ ճակատով։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես հասկացաք, մենք այստեղ ենք գործնական նպատակով, մենք այստեղ ենք հարց լուծելու, հարց առաջ քաշելու, և այս ստվերային դավաճանական գործարքի մասին հասարակությանը ամբողջական ինֆորմացիան տրամադրելու, ստիպողական քայլեր ձեռնարկելու համար։ Այսքանն են մեր պահանջները, եթե ես ճիշտ եմ հիշում, Դորից Կրկնը, որ այս հավաքը թեպետ նախաձեռնել է պատիվ ունեմ դաշինքը, բայց դա մերը չէ, այս հավաքը միայն մեր կուսակցություններինը չէ, այս հավաքը ոչ մեկինն է, բացի թասիվ ունեցող մարդկանցից, չեք ուզում պատիվ ունենալ, չեք ուզում Հայաստան դաշինք գտնել, չեք ուզում այլ ընդդիմադիր կուսակցությունների հետ աշխատել, դուք եք որոշում հայրենակիցներ, բայց պատիվ կարող եք չունենալ քաղաքական իմաստով, իսկ թասիվ ունենալ, պարտավոր եք, սա ձեր հայրենիքն է, սա ձեր պետությունն է, մենք կարող ենք